գնում ենք Կոշավան, Կոշավանքից հետո Պարսիչ։ Տենց որ ես կնկարեմ վլոգ, ինչպես միշտ։ Գնացինք։ Շատ հավես է, շատ, ասենք, խնդրում եմ, ճամբարը։ Նե, նե։ Մի կոպ ստոպ։ Մի խոսքով, լրիվ ճամբար ենք գնում, այնքան շատ ենք։ Հուսով եմ չեմ մոռանա կնկարեմ, ու հեռախոսը մեջտեղ կլինի։ Կհանդիպենք, bye։ Սուրակյուն։ Վլոգ ենք անում, Վիկտորիա, ինչպես է настроениեդ։ Իմ անձնական երգիչն է, բայց ես նախընտրում եմ, որ իմ երգիչները լինեն անտաղանդ։ Բայց ես Այսքան է Վիկտորիայի եթերում։ Ելենք մեր սիրելի Հայկի մոտ։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Լավ է, շատ լավ է։ Ասում ես Ամերիկանո, քեզ ինչ։ Նեսկաֆե սովորական։ Իրան ռակ կոֆե էլի Նեսկաֆե։ Հիմա կլինի։ Հիմա մենք գնում ենք իմ սիրելի խմբի մոտ Ուլիջարի։ Իմ դեպքում է։ Եկել եմ վլոգ նկարեմ։ Ինչ ասել։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Ներքևից մի բան, ռացիան։ Ռացիա։ 415, почему не отвечаете? Այդ քուլը իմ հետ էր, ես էլ ռացիա։ Yes։ Մերսի շատ, քուփլն է այստեղ։ Քուփլ։ Իհարկե։ Քուփլ։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Իմ սիրուններ։ Չի լավ, ես կամ մոտիկ մի գտնվում են Գեղամա լեռները և իհարկե մեր պարզ, մեր շիտակ, մեր մաքուր, մեր քաղցրահամ Սևանը։ Սա իմ վլոգն է եթերում, ասեք ինչպես է ձեր տրամադրությունը։ Очень хорошо, very good much. Տրամադրված եք արշավին։ Հավես։ Իրաց կլա։ Իրանցից շատ։ Լավ, անցի առաջ։ Բարև։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Հիանալի։ Չի ձգում երկար ճանապարհ։ Շնորհակալություն, մենք անցնենք հաջորդ հատ։ Քանի որ իմ հեռախոսի տեղը պրծել է, ես անցել եմ Տաթոյի հեռախոսի։ Ինչ կասեք, Մելանի։ Շատ սիրուն ես։ Սոված եմ։ Մերսի։ Սոված եմ թեթև։ Պլյուս։ Բայց որ ուտեմ սրտս ավելի շատ է խառնելու, գիտեմ։ Սա ասել եմ ուզում ես, Սա քնած են, էլ չէ, արթնացան։ Դա Վիկտորիա։ Что такое? Մերի, ինչպես է ձեր տրամադրությունը։ Հասկացա։ Բերտա։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ լավ, իրանք օրինակ այսօր գործը թողել են։ Վաու։ Օրինակ իրանց տնօրենը չգիտի, որ իրանք երեքով այսօր գործի չեն գնալու, իրանք նույն տեղն են աշխատում։ Ես ձեր դեմքերը չեմ դնի այս վլոգում։ Ախ, գիտես չէ, սա խայտառակ է։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Հեսա գցել է YouTube խայտառակ է, գիտես չէ։ Ինչպես է ձեր տրամադրությունը։ Ես քան հիանալի, շնորհակալություն, ձեր ինչպես է։ Մի! Ամինը, ինչպես է ձեր տրամադրությունը։ Լավ է։ Спят усталые игрушки, книжки спят. Одеяла и подушки ждут ребят. Даже сказка спать ложится, чтобы ночью нам Ուրեմն, մենք հիմա Ծոմիկի հետ ենք, ինքը մինչև այդ քնած էր։ Հիմա իջել ենք ծովակ։ Յուղ, հաց եմելու, այս ավտոն եկավ վրես։ Մերսի շատ։ Ինչպես է քո տրամադրությունը, Ծոմ։ Տրամադրությունը լավ է։ Մտածում եմ անձրև չգա, մնացածը հեշտ։ Համաձայն եմ։ Անձրևին մենք պատրաստ չենք։ Մի հատ մեր ֆիթեր էլ։ Միանշանակ, միանշանակ։ Փոխանցիկով գնում ենք հիմա հաց ուտենք ու մի քիչ հետո էլի կհասնենք։ Bye։ Չեն տեսնել։ Ա, էշ։ Դու էշ ես։ Դու էշ ես արա։ Դու էշ ես թե բարդ։ Քյութիկ բադիկներ են։ Yo no soy envidia, se tu bizcochito. Վիկան նվագում ա, նենց վատ ա նվագում։ Լուրջ է բա։ Օկա։ Մենք հասել ենք Գոշավանք։ Մտեք այ красота։ Ստեղ հանդիպել ենք մենք Բանգլադեշի ընկերներին, кстати։ Այո։ Ծանր է։ Հիմա բարձրանալու ենք, հետո իջնելու ենք Պարզ լիճ։ Շատ հավես է։ Է։ Սկսել ենք քայլել։ Հլա, մի քիչ առաջ արի։ Մելանի։ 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 Ոայ։ Բարև ձեզ։ Արի Լիան։ Մենք այսօր Կարինեի վլոգում ենք։ Կարինեի։ Կարինեի, այո։ Լայվերը մտանոս։ Մեզ լավ քայլարշավ եմ մաղթում։ Այո։ Ճամփի կեսը անցել ենք, 20 րոպե եկել քայլ։ Because սենց հրաշք տեսան եմ ասում։ Սենց։ Ա, ծաղկս։ Ծաղկս չկա։ Ոնց էս մեջ է։ Здесь Лёша. Лёша, привет. Привет. Շատ հավես է իրականում։ Բայց քայլ բարձ չի, բայց շատ սիրուն է։ Ոսկի խնդրում եմ, հեսա կնկարեմ առանց։ Ծաղիկներ են։ Ու այմուշես։ Քիշոր հելիկոպտերի մեջ ենք։ Հելիկոպտեր, հելիկոպտեր։ Լինց սիրուն է։ Մելը բնության ֆոնի։ Այ վիդեոյի ընթացքում բադ։ Մելը բնության ֆոնի։ Հələ էլի արա։ Ոյ մամա, անկյոս եկան ուժեղ քամի ա քշում է։ Դաշնակը։ Տադա։ Իրենք հանգստանանք։ Էլի շատ սիրուն տեսարան։ Здесь Էրո, Էրոն չի երևացել, кстати, իմ վլոգում։ Ասա հայ։ Ասա հա։ Չի էլ երևա փաստորեն։ Ինչ-որ այսօր շատ սիրուն տեղերում ենք կանգ առել։ Այո, փուչիկայի մերխը, որովհետև քամի է ահավոր։ Սիսարամ իր հսկայական սուկով։ Ոնց որ տենց բան է։ Այդքան շատ չմնացել ինձ թվում է։ Ու անցած վլոգի չափ չենք քայլելու, հաստատ մի երկու ժամ ենք ոնց որ քայլելու։ Հեսա կտեսնենք։ Նել ենք հրաշք part ես իմ որերորդ տեղ։ Շատ սիրուն է։ Մազերս ծաղկել է, ես что։ Մազերս ծաղկել է։ Խոնավությունից։ Հա, եւ իրոք։ Հեսա կնկարեմ, նկարներ կդնեմ, սա Անին է։ Փուս շատ սիրուն է, սա ծաղիկը, այս էստեղ ծաղիկներից է, որը որ մազը ծաղկել է, տենց սերմ էի գցել, ծաղկեց։ Ու շատ գեղեցիկ է։ Հեսա կնկարեմ, ցույց կտամ։ Մենք սենց բիսեդկայի մոտ ենք եկել։ Հիմա մոտավորապես 1-2 ժամ մնալու ենք ստեղ, հաց ուտենք։ Չէ, սպասեք մեզ։ Չէ, ես պիտի բացեմ։ Տաթոն բացում է, Տաթոն չի բացում ոնց ասեցի։ Սա Տաթոյի անունն է տալի ինչ-որ։ Այդտեղ գեղս սոսկի եմելիք ա սարքում։ Խոսքով։ Հա, կոմենտեք։ Բիբար։ Բիբար, մելս բիբար է գնում։ Գեղամը դանակը ձեռս տավ, չեմ կարող վարում կտրեմ։ Давайте սկսենք։ Հա, սովոր է։ Էն ձևով սալատ ուրա։ Տեղով փոխվենք։ Հա, պիտի տեղերով փոխվենք։ Հələ հելը կասեմ։ Նկատել եք, որ մեկը դե տեղերով փոխվում է։ Անսովոր է։ Էլ ինչ ենք փոխեցել։ Իմ աչքը ծակել է այս կանաչ բիբը։ Խորոված արա շերի։ Այս տապակա։ Պիկանտնի է։ Որսորդական կալբաս, հա, ոնց իսկական որսորդական։ ժողովրդում ասում են որսորդական կալբաս, բայց մի փոքր հայերեն եթե կասենք, ասենք երշիկ։ Մի հատ ուզում եմ նշեմ, որ վայելում ենք 3,5 ավելի շատ։ Ոյ, խուլին։ Պապին եթե այս վիդեոն տենա, շատ կխնդա։ Հա, շատ կուրախանա։ Պապին ջան։ Էլ ինչ ենք Այդ ասում։ իմ բառը դրա։ Լավ, այսքան։ Мне уже этот мир абсолютно понятен, и я здесь ищу только одного – покоя, умиротворения и вот этой гармонии от слияния с бесконечным вечным. Понимаешь, а ты мне опять со своими там это, иди суетись дальше. Ուրեմն ինչպես բոլոր արշավներում, իմ հեռախոսը անջատվել է։ Այս անգամ էլի հեռախոսով եմ, նենց որ էլի կաչествоն լավն է։ Մենք արդեն շարունակում ենք քայլելը դեպի Պարզ լիճ։ Այնտեղ եկան ենք մտածում, ոնց որ պիտի հետ գնենք արդեն։ Անտառով ենք հիմա սենց քայլում, գեղեցիկ ապես։ Դե ցավոսով քայլում ենք։ Մոտավորապես 30 րոպե երևի կքայլենք ինձ թվում է։ Ինչ։ Ուրեմն, այստեղ ինձ էլ է։ Մուզիկալնա պաուզա Տաթոյի կողմից։ Ասեք իմ հետևորդի։ Մի բան ասեք իմ հետևորդի։ Հետևորդները մենք ենք։ Ոչ, մելս, Ոնց ես։ Էսի նայելուց կոմենտ կգրեմ։ Հիմա նկարում եմ մեկ արշավի ընթացքում Տաթո արի։ Ինչ եղել է։ Նկարում եմ մեկ արշավի ընթացքում արի մել։ Ճնշումս իջել է։ Չենք գլուխը ցավում է, ատամը ցավում է։ Ու մեկ է կնկարեմ արշավ, քանի որ մոռացել էի արշավի սկզբում նկարել։ Մեկ կնկարեմ։ Մենք մինչև արշավը, ոչ, արշավի ընթացքում ու կդրանք վերջում, արդյոք մելի ձենը այսօր է կկտրվի։ Մելի ձենը այսօր է կկտրվի։ Իմն է կտրվի։ Եթե ինչ, եթե անցած արշավի վլոգը նայել եք, դրանից հետո պրոստը ձենը չէր կտրվել, այլ ես թոքաբորբ եմ, այս մի շաբաթը բուլեձենով տունը պառկած էի, դեղերով բան։ Ու ես երեկ եղել եմ դիմաց, այսօր եկել եմ ստեղ։ Մելը survivors։ I'm a survivor. Հիմա դուք տենում եք ասենց հավես նորմալ ճանապարհ, մինչև այդ ցեխերի միջով ենք անցել։ Հա, չէ, կդեք։ Խնդրում եմ։ Ընտի։ Սենց, հիմա չորացավ, բայց 90% ճանապարհի ցեխած ինձ։ Չգիտեմ։ Բայց դե արդեն ցեխոտ ենք սաղս, արդեն մի քիչ։ Այդքան հետաքրքիր չէ։ Զատ սիրուն տեսարան է։ Այ, ինչպես միշտ կատարում ենք ինտերվյու այս գեղեցիկ երեխաների հետ, որոնք Վալդից են, բայց կլինեն Young։ Հա դու։ Ես եմ միայն Վալդից։ Ում չի սիրում, ինձ չի սիրում։ Դու ես միայն Վալդից։ Ես միայն Վալդից եմ։ Ես Վալդից եմ, հիմա Այո, իրենք հիմա Young-ից են։ Լանգից եմ։ Սիլվիկներին պրիվետ։ Սիլվիկներին։ Սիլվիկներին։ Ինչպես է անցնում ձեր արշավը։ Վատ, որովհետև ես ընկա ոտս ճղեցի։ Ոխ, իմ ոխ։ Լավ, որտեղ ինքը ընկավ, ոտը ճղեց։ Ոչինչ։ Եթե ես Սիլվիկին եմ ուղարկվելու, ես իրան բերել եմ մեր խումբ։ Կմոռանաս։ Եղեք։ Նոր տեն ներքևը Ասա։ արջի ոտերի տեղ կար, տեսար։ Չէ։ Մամա ջան։ Վիկ ներքևը արջի ոտերի տեղը Արթուրը տեսար։ խզարում է պրոստը։ Նենց է քայլում։ Վիկայի նոպաները սկսվել են, ինչպես միշտ։ Չգիտեմ։ Այս արշավը շատ հավես է, սա սոխ։ Ինտերվյու, Արամ ջան։ Ոնց է անցնում քո արշավը։ Վեշ են տվել ձեռս, ասել են տար, ես է խելոք տանում եմ։ Բա իմ խելոք։ Արդյոք ինչ որ բան է պատահել, որ դուք այս ճամփայի ընթացքում չեք խոսում, որտեղ մյուս ճամփայի ընթացքում մենակ խոսում էիք։ Օգնել եք։ Հա, կերել եմ, կուշտ եմ, էլի տենց որ կարող է շատ խոսամ հետը։ Հա, շատ Այդքանը։ Շատ հաճելի conversation։ կհանդիպենք մյուս մասնակիցների հետ։ Հա, ես ուզում եմ copy անեմ Գորի ինչ-որ տրուկերից մեկը։ Հա։ Բացի քեզնից ու ինձնից։ Հա։ Քո կարծիքով ով չի հոգնել այս արշավը։ Ով չի հոգնել։ Պապինը։ Պապինը այստեղ չի։ Հա, դրա համար է հոգնած չի։ Լավ, իսկ եթե լուրջ։ Եթե լուրջ։ Ինձ թվում է Վիկան։ Վիկան։ Հա, լինում է ոնց է պտը Մենք պտը կգնանք խոսում։ Վիկայի մոտ։ Վիկտորիա, քանի որ դու այս արշավի, Արամի կարծիքով այս արշավի միակ չհոգնած մարդն ես։ Հա, տենց ենք խաղում։ Արամը որ Արամը մեր Արամը։ Հա։ Ուրիշ համար Արամ չկա ստեղ։ Լավ։ Քո կարծիքով ով է ամենաշատ հացը կերել։ Ես։ Ինչ որ հետ Արամ։ Բացի Արամից։ Էրոն։ Էրոն։ Ես ուրիշ պատասխան չէի սպասում։ Ասել եմ, որ բոլորը հոգնել են, դրա համար ես եմ ընտրել, որ հարց տամ։ Էրոյի։ Հետո։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի։ Շուշուտ արա։ Ձեր կարծիքով, հա, թոքել ենք, ալել Դուք էլ են։ Համոթում ինչ։ Ձեր կարծիքով ով է ամենաշատ խոսացողը այս ճամբարի ընթացքում։ Ճամբարի կտե։ Երբում ինքն է խոսում ուղեղս տրա։ Ռոբն է։ Հոգնել եմ։ Հա, Ռոբն էլ ճիշտ է։ Էլի։ Շատ ես խոսում։ Ռոբը նվագում է, չի խոսում։ Խոսում էլ ես։ Հասկացա։ Բարև ձեզ։ Ձեզ էլ բարև։ Ձեր կարծիքով, Ռոբ ջան, քանի որ դուք ամենաշատ խոսացողն եք, ով է տեսքով ամենահամապատասխանը արշավին։ Բացի Ամոկից։ Ամոկը։ Մենք կտրենք Մելին, որովհետև Մելը նման է Ամոկին։ Լավ, ուրիշ հարց ենք տալի Մելին։ Մել, քո կարծիքով, ով ամենաշատ նկարներ է արել այս արշավին։ Տատուն Բերտը։ Ծոմը Ձևասարյանի արա, բեր չի արա։ Բերտը, մեր հանդիսատեսի կարծիքով, դուք ամենաշատ նկարներ անողն եք այստեղ։ Ամենաթույլ օղակն եք։ Այո, ես նկարել եմ այսօր reel, որը կտեսնեք մի քանի օրից մեր էջում։ Այստեղ էջի անունը կգրեմ։ Եվ հարց ձեզ։ Լայքեք եւ բաժանորդագրվեք։ Եվ հարց ձեզ, Բերտա։ Ձեր կարծիքով, ով է ամենաշատ տենց տրամադրություն բարձրացնողը այստեղ։ Ես։ Իսկ ձեզնից բացի։ Ես։ Իսկ ձեզ Արտուրը։ Արտուրը։ Շատ լավ։ Մենք կգնանք Արտուրի մոտ։ Արտուր, մեր Բերտայի կարծիքով դուք բոլորի տրամադրություն բարձրացնում եք այս արշավի ընթացքում։ Բա սա տխուր տխուր է ցած, Եվ իրոք։ Եվ ստեղ հարմար չի էլի, կներեք, իրար կողք նկարել։ Եվ ես ունեմ ձեզ հարց։ Ձեր կարծիքով ով է այս արշավին ամենադանդաղ քայլողը։ Ամենադանդաղ քայլողը Բերտան։ Բայց Բերտան դիմացից է քայլում։ Որտեղ թե մենակ Բերտային եմ ճանաչում։ Եվ կտանք Բերտային ուրիշ հարց։ Բերտա, ով է ձեր նշանածը։ Տիգրանը։ Ուրեմն մենք կգնանք Տիգրան, քանի որ դուք Բերտայի նշանածն եք, Այո։ ես ձեզ կտամ հարց։ Հա։ Ձեր կարծիքով, նոր երեխաներից իհարկե, ով այս արշավից հետո այնքան կսիրի մեզ, որ կզանգի անդադ կասի երբեք էլի արշավանում կամ։ Օ, շատ լավ հարց էր։ Ես կասեի Արտուր, բայց Արտուրի մոտ արդեն մտածել եք։ Եկեք ես Բայց Արտուրը նոր երեխա չի։ Գագոյի անունը, Գագիկ։ Գագիկ։ Շատ լավ։ Քանի որ ձեր Տիգրանի կարծիքով դուք այս արշավից հետո նորից կուզեք արշավ գաք։ Իհարկե ոչ։ Կապ չունի։ Ուրեմն, ես ունեմ հարց, որը վերջնականն է մեր փուլում, որովհետև նույն մարդկանց անուն են տալի։ Ում հետ եք ամենաշատը շփվել այս արշավի ընթացքում։ Գեղամին ինձ թվում է, որ Գեղամին նկատեք, մի հատ կարող եք Իհարկե։ հարցազրույց անցկացնել։ Շնորհակալություն։ Ես ամենավերջի մարդն եմ, որ ես ուզում եմ ինտերվյու անել։ Կհանդիպենք, երբ որ գտնեմ Գեղամին։ Ասա վերջին խոսքերը քո։ Մի բան ասա։ Գրկեք, փրկեք ինձ այս անիմաստ կրկեսից։ Եթե իզորու եք, փրկեք։ Խնդրում եմ։ Ցուրտ է։ Ցուրտ է։ Բայց գումարային մենք 7 անցել ենք։ Խի ավշի խեմ շլիկ։ Դեմքս ստե, հա։ Ես նայում եմ բանին։ Վերջին խոսքերը։ Բարև ձեզ, սիրելի հետապնդողներ, այստեղ է գտնվում Արարատի մարզի Դարա գյուղի բնակչուհի Արմինը։ Ռեմզի։ Արսեն։ Լավ, Գեղամ, հարց կտամ Նավսակին։ Ո՞վ քո կարծիքով ամենաաշխատասերը։ Ես։ Աշխատասեր է։ Ասա ես։ Այսօր է, այսօր է։ Հա, այսօր էլ է։ Ուրեմն մեզ մնացել է 30 րոպե քայլելու, 1.6 կիլոմետր։ Ես իշտ այս 3 ժամը, ես ասում եմ կես ժամ է մնացել։ Ուրեմն, Կամայա հասնում ենք։ Ամոքն շտա։ Ամոք կա, ամոք չկա, ամոք կա, ամոքը չկա։ Կերան ինձ։ Եվ իրոք։ Մեզ է իմերուն կեր։ Երկու րոպե Ոնց է դա։ Ախի կա դուվանչիկ։ Տենց, էսա հասնենք ցույց կտամ։ Երեխեք, հասել ենք համարյա, ստե ինչ որ ռեզորտ է ինչա, ու խնդրում եմ, էսա ցույց տամ։ Մենք հիշենք, որ ջուր չունեինք հիմա։ Ասում ես, էլի Կարինե, հայերին ձրի բան լինի, բոշեքը եկել լցվել են։ Մի հատ կյոսի։ Քանի որ ես 5 ժամա ծարավ ենք, ես այս ջրից ահավոր գոհ եմ։ 10-ից 10։ Ինքը իրական շատ քլորով էր ու քաղցր էր, բայց Հա, քաղցր էր։ Այնքան ջուր էինք ուզում, ես գետի ջուր էի խմել, կեղտոտ ջուր էի խմել, անկեղծ Ես սենց հույս, ես ասենք խնդրում եմ, ես հույս չունեի, որ սենց տեղ կարաս տեղ լինի ու ջուրը լինի։ Ասել ենք։ Աստծո ինչ որ ցախ ոդկա են քշում, ինչ որ ստե ռեզորտ ա, zip line կա, այդպես տեղ ա։ Ու մենք սաղոյ բոմժավարից հեխոտ եկել ենք այստեղ։ Ու սաղ սենց ճիտ գլամուր, բայց դե շատ սիրուն ա։ Ես էլ ցույց կտամ։ Կարիկ ջան, այդքան վիդեո արի, այդքան քայլիկ, այդքան արշավ, արշավ։ Բայց մնացիք 10 րոպե ընդամենը այդտեղ։ Ես կասեմ այո։ Մենք ընդամենը մնացել ենք այս գեղեցկադեմ վայրում, որը սարքեն էլ Այս ռեզորտ։ գեղեցկական։ Ես միշտ ասում եմ, ես չեմ սիրում, որ սենց տեղերը ինչ որ ռեզորտ են սարքում։ Իսկ դու Կարեն։ Ինչ։ Ինչ Ասում եմ, ես չեմ սիրում, որ սենց տեղերը ինչ որ ռեզորտ են սարքում։ Երկրի վիճակը վատ է, ես սենց չեմ թողելու, ոնց որ ռուսն էր ասում, ախպերներ, սաղս է Մի հայ, խոսքով, ֆուլը։ շատ սիրուն էր։ Ֆուլը պահեք, Սենց ախպերներ, նայեք, էլի ֆուլը, չեմ, ֆուլը։ մի քանի բան նկարել եմ։ Կհանդիպենք, երբ որ հասնենք քաղաք կամ ավտոբուսում։ Երեխեք, մենք արդեն ավտոբուսում ենք ու Մելը ինչպես միշտ լացում է։ Մել։ Չես հոգնել լացելուց, Մել։ Տզիկա։ Էլ ես ուժեղ լինելուց։ Հոգնել եմ ուժեղ կնոջ իմ դերից։ Ո։ Եվ մենք շարժվեցինք։ Շնորհակալություն։ Կհանդիպենք։ Ես սրա ելեկովն եմ փորձը, ահա որ ձևի։ Մենք փորձում ենք Nesquik Մագայի, նենց Ով տեսել է Մագայի, եթե չեք տեսել, ստեղ կդնեմ։ Сбату, сбату, сбату. Мага, это последний на сегодня, хорошо? Մենք Մագայի ֆան ենք, Այո, եթե այս ինչ։ բանանինն է, այս շոկոլադինն է, ինքը հիմնական շոկոլադն է խմում, բայց մենք բանանինն է կփորձենք։ Փորձում եմ ես հիմա։ Ես եմ բան ենք նկարում նստենք։ Եղեք կաթ է բանանի։ Լավն է ասում համով է։ Հələ։ Համով է։ Բայ, թող ես սպասես, փորձեմ, ես փորձեմ նոր։ Բանանի թե դե։ Հələ։ Հա, լավն է, լավն է։ Էս էս։ Իմ ավելի լավն է, հələ։ Ան, ան։ Հələ բեր։ Ոնց կա, նստենք, երեկը փորձենք, էսի լավն էր։ Բանանի ֆրեշ է։ Այո, այսպիսի գեղեցիկ առավոտ ես գնում եմ աշխատանքի ու հիշել եմ, որ մենք չենք նկարել մեր վլոգի վերջը ու չենք նկարել նաև ոնց էինք մենք արշավից հետո։ Իրականում շատ սիրուն է, խնդրում եմ։ Իրականում այս արշավը շատ ոնց ասեմ սիրուն էր առաջինը։ Բոլոր ընթացքի ճանապարհները, բոլոր կանգնելու, կանգառները, այդ բաները բոլորը շատ սիրուն էին։ Հիմա վայելել ենք։ 10-ից 10։ Բերեք։ Ծառերը իմ բոյին են հասել, մի քիչ բարձր արեք այս ծառերը։ Տենց եկանք, բոլոր լավ էինք ինձ թվում, հա։ Մենակ ձենս ա կտրվել մի քիչ։ Այս անգամ մելը ես եմ, բայց սա մելի նման թոքաբորբ չեմ, պրոստը կտրվել է ձենս։ Տենց կհանդիպեք մեր մյուս վլոգերում, եթե լինի։ Bye. Yeah. Okay, love you guys. Don't forget to smile.